Ողջույն, Սիվիլնետի հյուրն է արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյան։ Բարև ձեզ, պարոն Գալստյան, ուրախ եմ մեր հրավերի ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Գալստյան, սկսենք ամենահրատապ թեմայից։ Ռուս-ուկրաինական պատերազմը ինչպես կարող է ազդել մեզ վրա։ Ցանկացած պատերազմական գործողություն հարևան երկրների, դաշնակից երկրների վրա ուղղակի թե անուղղակի ձևով ազդում են, և այս պարագայում մեզանից է ավելի շատ կախված, թե մեր վրա ինչպես կարող է ազդել։ Իհարկե տնտեսապես ազդելու է, հաշվի առնելով, որ Հայաստանը ԵԱՏՄ երկրների անդամ է, և մեր տնտեսությունը հիմնականում մեծ մասը կապված է Ռուսաստանի դաշնության շուկայի հետ։ Իհարկե մենք մեր դիրքորոշումը պետք է ունենանք, որ այսօր չենք տեսնում Հայաստանի կողմից, թե ինչպիսի դիրքորոշում ունի Հայաստանը, չի դատապարտում այն սանկցիաները, որ դրվել է Ռուսաստանի վրա, որը անմիջապես ազդում է Հայաստանի, հաշվի առնելով, որ այդ տնտեսական սանկցիաները, որ դրված է, դա անուղղակիորեն և ուղղակիորեն ինչու չէ, ազդում է Հայաստանին, և դա կապված է մարդու իր կյանքը առօրյան կազմակերպելու համար, իսկ Հայաստանի կողմից մենք քառ լռություն ենք այսօր տեսնում, Արցախի կողմից ողջունվել է Դոնեցկի, Լուգանցկի, այսպես ասած, հանրապետությունների հռչակումը և նրանց անկախության ճանաչումը Ռուսաստանի կողմից, և դրա շարունակությունը պետք է լիներ նաև դատապարտել այդ սանկցիաները։ Իսկ այսօր ցավոք սրտի չկա, և այո, ազդելու է թե Արցախի, թե Հայաստանի վրա տնտեսական առումով, իսկ ռազմական գործողությունների առումով, եթե այսպես շարունակվի, լռությունը պահպանվի, կա մտավախություններ, որ Թուրքիան կարող է ակտիվանալ, տեսնելով Թուրքիայի պատգամավորների ելույթները, որ Գարսնու Արդահանի հարցն է օրակարգ գալու, իհարկե կարող է սա նաև շատ մեծ հնարավորություն ստեղծվի մեր պատմական հողերը, պատմաիրավական հայկական հողերը վերադարձնել և միավորել Հայաստանին, ինչու չէ։ Պարոն Գալստյան, շնորհավորելու մասին եք ասում, երկու խմբակցություններ ողջունել են Պուտինի կողմից Դոնբասի հանրապետությունների ճանաչումը, ինքնահռչակ։ Դուք չեք միացել, ինչու։ Մենք ոչ թե չենք միացել, այլ մենք այդ ժամանակ, քանի որ Արցախի նախագահը իր շնորհավորական խոսքում նշել է իշխանության և ժողովրդի անունից, մենք մտածել ենք, որ դա կրկնություն է, և չի կարելի նույն բանի մասին, եթե արդեն իսկ նախագահն իրեն իրավունք էր վերապահել իշխանության և ժողովրդի անունից շնորհավորել, չքննարկելով ազգային ժողովի խմբակցությունների հետ, և հակառակը, այսպես ասենք, մեր կողմից չասելը, դա նույնպես ողջույն է, իսկ երկու խմբակցությունները, քանի որ նրանք այդ նույն երկրի նախագահի քաղաքական գիծն են տանում, իրենք որոշել են կրկնվել, կարող են շաբաթը երկու անգամ շնորհավորել, բայց դա էական ոչինչ չի տալու, հաշվի առնելով, որ երկրի անունից և ժողովրդի անունից շնորհավորվել էր արդեն։ Չեք կարծում, թե այդ շնորհավորանքները շտապ են եղել միքին։ Դա շնորհավորողին պետք է այդ հարցը ուղղի, բայց իմ կարծիքով դա ժամանակավրեպ չէ, և դրան պետք է հետևել նաև մնացած այն քայլերը, որի մասին քիչ առաջ խոսեցինք, որ դրանով իսկ չպետք է եզրափակվել, պետք է նաև դատապարտել այդ սանկցիաները, որոնք որ անմիջապես ազդեցություն են ունենալու մեր տնտեսության վրա։ Պարոն Գալստյան, դուք սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ եք։ Ոչ, մեր կուսակցության ղեկավարն է համանախագահ Հակոբ Հակոբյանը, ընդգրկված սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի։
Ինչ փուլում են այդ աշխատանքները։ Քննարկումներ ա շաբաթական մեկ անգամ հանդիպումը այդ հանձնաժողովը եւ այնտեղ յուրաքանչյուր քաղաքական ուժ իր տեսլականն է ներկայացնում, թե ինչպես է տեսնում Արցախի սահմանադրությունը, այն սահմանադրությունը, որը համահունչ է այսօրվա մեր հայտնված այս իրավիճակին։ Բոլոր հինգ խմբակցությունները շրջանառության մեջ են դրել բռնազավթված տարածքների մասին օրենքը, այնուհետև միաձայն ընդունվել է։ Պարոն Գալստյան, ինչու է Արցախի հանրապետությունը, ասենք, 7 շրջանն էլ միանգամից համարվում բռնազավթված տարածքներ, ինչ խնդիր են լուծում այդ օրենքով։ Նախ այդ 7 շրջանը, որ Ադրբեջանը շեշտում էր, թե ադրբեջանական տարածքներ ա, մենք գիտենք, որ այդ շրջաններում կային հայկական մշակույթի պահպանված եկեղեցիներ, Քաշաթաղի շրջանում, Շահումյանի շրջանում, սակայն… Մշակույթը մի կողմ, իրատեսականորեն է թեմատիկան, ինչ է տալու դա մեզ։ Դա մեզ տալիս է այն, որ այսօր Արցախը կա, Արցախը իր սահմանադրության համահունչ է գործում, քանի որ այս բոլոր սահմանները մեր համար կյանքի նշանակություն ունեն, մեր բնականոն կյանքը կազմակերպելու համար բոլորս էլ հասկանում ենք, որ այս 5 կիլոմետրանոց միջանցքը ոչինչ չի տալիս, զարգանալու համար հնարավորություններ չեն տալիս, իհարկե մեզ անհրաժեշտ է Մայր Հայաստանի հետ կապող և Քարվաճարի ճանապարհը, և Քաշաթաղի ճանապարհը, և ավելի լայն ընդարձակ տարածքներ տնտեսությունը, պետությունը զարգացնելու համար։ Եվ եթե դες նկատում եք մեր վարչատարածքային օրենքիներ հղումը կատարած, հիշում եք, երբ որ Հայաստանում ադրբեջանցիները ներ էին խուժել հայկական տարածք, Հայաստանում իշխանությունները հղում էին անում վարչատարածքային օրենքին, բա եթե դա հայկականների ինչու վարչատարածքային օրենքում ներառված չի այդ սահմանները, իսկ մենք ունենք ներառված այդ սահմանները և վարչատարածքային օրենքից ելնելով մենք չենք կարող սա օրենք ընդունել, որը մեկը մյուսին կարող էր հակասել, բացի դրանից մենք պետք է այո տեր կանգնենք մեր ունեցվածքին, մեր տարածքներին և այո մենք համարում ենք, որ այդ տարածքները պատմաիրավական առումով հայկական են և պետք է դեր այդ տարածքները մինչև բանակցային գործընթացներում Արցախի վերջնական կարգավորման հարց չլուծվելը, դա այն տարածքներում են, որոնք որ մեզ անհրաժեշտ են մեր անվտանգությունը մեր առօրյան կազմակերպելու համար։ Միգուցե ավելի էֆեկտիվ լինել, եթե այնուամենայնիվ լղեի մնշենք, ավելի ազդեցիկ լինել այդ օրենքը։ Տեսեք, մենք երբ որ Լղինի տարածքում անկախություն հռչակեցինք, մեզ պարտադրվեց պատերազմ և այդ պատերազմի ընթացքում մենք ձևավորեցինք մեր նորաստեղծ պետությունը և Արցախը, երբ որ ձևավորվեց իր սահմանները, այդ բոլոր շրջանները, որոնց մի մասը, ինչպես դուք նշեցիք, Լղինի հռչակագրով անկախությունը մասնակցել էին նաև այդ հանրաքվեին Շահումյանի շրջանը և Գետաշենը, այդ ամբոլորը առայսօր բռնազավթված է Ադրբեջանի կողմից և Ադրբեջանը ընդհանրապես չի ուզում օրակարգ բերել ոչ Լղիմի տարածքը, ոչ այսօրվա տարածքը, ոչ 16 թվականի, 17 թվականի տարածքները և մենք պետք է ոչ թե միակողմանի զիջումների գնալ, այլ այդ ամեն ինչը, ինչպես նշեցի, պետք է բանակության սեղանին դրվի այս ամենը և օրենքից բխելով սկսվի բանակցությունները։ Հետագայում կարգավիճակի և մեր վերջնական հարցի կարգավորման ընթացքում սահմանագծման, սահմանազատման ճանապարհով կարող են նոր սահմաններ լինել, բայց դա միանշանակ չէ, քանի որ տեսնում ենք այսօր աշխարհում ինչ է կատարվում, երբ որ Ռուսաստանի Դաշնության նախագահը միանշանակ ճիշտ հայտարարություն է անում, որ Ուկրաինան արհեստածին պետություն է, ինչու՞ չէ Ադրբեջանն էլ արհեստածին պետություն, որը ստեղծվել է Խորհրդային Միության տարիներին և
Արցախը խորհրդային միության տարիներին է եղել մենակ Ադրբեջանի գազմում։ Իսկ Ադրբեջանը ինչ նկատի ունեք արհեստացի պետություն ասում եմ։ Ադրբեջանցի ազգություն այդպիսին չի եղել եւ իրականում չկա։ Բայց ներկայում մա ունեն իրենք պետություն։ Ինքն էլ մեզնից ավելի սուվերեն։ Պատմական ճշմարտությունը պետք է վերականգնվի։ Լավ, պարոն Գալստյան, դուք մասնակցելու եք համանդրական բարեփոխումներից հետո ընտրություններին։ Դեռ հանրաքվեն պետք է լինի եւ այս համանդրական բարեփոխումների հանձնաժողովում մենք մեր հայացակարգն ենք ներկայացնելու եւ ինչքանով ընդունելի կլինի այդ հայացակարգը իշխանությունների համար, ելնելով դրանից հանրաքվեին ենք մենք այսօր չենք պատրաստում ընտրությունների, կարող է որոշ քաղաքական ուժեր արդեն իսկ պատրաստում են ընտրությունների, բայց հանգամանքներից չպետք է առաջանալ, նախ պետք է հանրաքվե կազմակերպվի, որտեղ որ այդ սահմանադրության մեջ ֆիքսվի ընտրությունների ժամկետը, հետո նոր պատրաստվել, իսկ այսօր որոշ քաղաքական ուժերը, այո, ես էլ եմ նկատել, որ պատրաստում են ինչ-որ քարոշությամբ են արդեն զբաղվում, երկու տարի մոռացել էին համայնքները, այսօր համայնքների հարցեր են բարձրացնում, որոնց ձայնը մենք չենք լսում, թե պատերազմի օրերին, թե պատերազմից հետո, այսինքն սկսվել է մի process, երբ որ ժողովրդին նորից փորձում են մանիպուլացնել, որ տեսեք, մենք ձեր կողքին ենք, և ընտրությունների հաջորդ օրը մոռանում են այդուն ժողովրդի մասին։ Սահմանադրության մեջ որ պետք է տարանջատել նախագահական և խորհրդարանական ընտրությունները, նրա մասին խոսում են բոլորը, կարծես թե համաձայնություն կա այս հարցում։ Ձեր կարծիքով, այլ ինչն է անհրաժեշտ փոփոխել սահմանադրության մեջ։ Ճիշտ ասած, պատերազմից հետո ճանապարհային քարտեզ մեր կուսակցության կողմից ներկայացվել էր, որ այս պարտված իշխանություններից ազատվելու, անցնցում ազատվելու միակ ճանապարհը սահմանադրական բարեփոխումներն է, երկու ինստիտուտների առանձնացումը եւ արդար թափանցիկ ընտրություններով մենք առաջնահերթությունը դա է, մենք պետք է կարողանանք աշխարհին ցույց տալ, որ Արցախը բոլոր չափանիշներով համապատասխանում է եւ այսօր գործում է ինքնիշխան, ինքնուրույն, անկախ պետության բոլոր չափանիշներին համապատասխանում է, իսկ մնացած փոփոխությունները, որոնք որ տարբեր քաղաքական ուժեր կներկայացնեն, ըստ անհրաժեշտության քննարկվելու է եւ մեր կարծիքով այդ ժամանակ մնացած փոփոխությունների մասով կամ մեր կողմից առաջարկված այլ փոփոխությունների մասով քննարկվելու են եւ վերջնական որոշումը կկայացվի։ Սահմանադրության մեջ նաեւ բռնազավթված տարածքների մասին խոսք է լինելու, սա մասին էլ է քննարկվում։ Մեր սահմանադրության այդ կետին տարածքների փոփոխման կարիք չունի, մեր սահմանադրությունում հստակ գրված է այդ կետը, երբ որ նույն ձև թե մինչև Արցախի վերջնական կարգավիճակը հարցի լուծումը, այդ սահմանները մեր անբաժանելի մասն են։ Շնորհակալություն մեր հարցերին պատասխանելու համար, պարոն Գալստյան։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հիշեցնենք, մեր հյուրն էր Արթարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյան։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ։